ամբողջ աշխարհը ինձ մաեստրոյ է դիմում, միայն գյումրեցիք են ասում, մաեստրոն մերն է ասում են, ես դրան դեմ չեմ, ես եկել եմ այն երկիրը, որտեղ ես իրանց համար մերն եմ, հասկանում եք, շատ կարևոր բան է, այսօր չէր կարելի չհիշել, 30-ամյակը երկրաշարժի, որտեղ ես ինքս դեռ բավական երիտասարդ, երկրաշարժի տարիներին, օրերին, այստեղ էի, սպիտակում էի, իմ բարեկամներն են գնացել, ես էլ եմ մարդ փրկել կամ փորձել եմ փրկել, եթե հաջողվել է, այսինքն այդ բոլոր հիշողությունները պետք է մի հատ ամփոփել այսօր, որը ինձ թվում է նաև հասավ ականջներին մեր նահատակների, ինձ թվում է այսօրը պետք է այսպես էլ լիներ, և պետք է սրանից հետո մենք ոչ թե սուքի համար անենք այդ համերգները, այլ ապագայում ավելի լավ ապրելու, ավելի մեծ հավատ ունենալու։ Արվեստների այս հրաշալի քաղաքում հիշատակի օրը պետք է այս աստիճան բարձր ներշնչանքով մի բարձր հանճարեղ ռեքվիեմ հնչեր, որ Մոցարտի ռեքվիեմն է, և այն էլ այսպիսի բարձր կատարումով, իսկ լսարանը իհարկե ըմբոշխնեց ամբողջությամբ մանավանդ այն թանկ հիշատակների հետ համեմված, որոնք կային ամեն մեկի հոգում 30 տարի առաջվա եղածը, և այնուամենայնիվ գեղեցիկի հետ ապրեցինք, ցավի հետ մեկտեղ գեղեցիկներ, իշխողը, ես մաղթում եմ քաղաքին ծաղկունք, վերելք,